Վանաձորից մինչև Բագրատաշենի սահմանակետ Լոռու ու Տավուշի մարզերի 33 համայնքներով է անցնում մարզի ու պետության համար կարևորագույն այս ճանապարհահատվածը։ Աշխատանքները Վանաձորում ընդգրկում են 6.7 կիլոմետր Վանաձոր Ալավերդի հատվածում մոտ 43.9 կիլոմետր, իսկ Ալավերդի քաղաքի տարածքում 3.4 կիլոմետր։ Ալավերդի Վրաստանի սահման հատվածում էլ 36.3 կիլոմետր։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական ներդրումային բանկի ու Ասիական զարգացման բանկի կողմից, ինչպես նաև համաֆինանսավորվում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմի տրանսպորտի կապի ու տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը մարզպետ Արթուր Նալբանդյանի ուղեկցությամբ ճանապարհի շինարարությանն է ծանոթանում։ Շինարական աշխատանքների իրականացման համար արդեն կնքվել են 3 պայմանագրեր՝ Կապալառու համատեղ գործունեության պայմանագրով գործող Արաջան Շինի և Դորլիդեր ՍՊ-ի հետ, երկրորդը ճանապարհ ՍՊ-ի հետ, իսկ երրորդը Կապավոր ՍՊ-ի հետ է կնքվել։ Այժմ ճանապարհին ընթանում են հողային աշխատանքներ, որոնք ժամկետներում կավարտվում են, վստահեցնում է ոլորտի գլխավոր պատասխանատուն։ Վերակառուցվող հատվածներում նախատեսվում է ավազակոպճային շերտի, խճային հիմքի, ասֆալտբիտոնե շերտի տեղադրման աշխատանքներ։ Վերակառուցվող հատվածների երկարությունը 69.32 կիլոմետր է կազմում։ Ինչ վերաբերում է նորոգվող ճանապարհային հատվածներին, ապա այն շուրջ 21 կիլոմետր է։ 3-ից 5 մետր նեղ ճանապարհի արդյունքում նախատեսվում է ինչպես հողային պաստարի ու երթևեկելի մասի լայնություն, այնպես էլ կողնակների ու մայթերի լայնություն ապահովել։ Ճանապարհահատված մի 12 կամուրջ 3-ը կքանդվի, նորը կկառուցվի, մյուս 9 կամուրջն էլ կհիմնանորոգվեն։ Սաշի Քարությունյանը 37 տարի է հորատող է աշխատում։ Ասում է, իր մասնագիտությունը սիրում է դժվարություններ հաղթահարել, այստեղ էլ առաջացած խնդիրներն են դժվարությամբ, բայց նպատակային հաղթահարում։ Վանաձոր Ալավերդի ճանապարհի երկրորդ թունելում արդեն կատարվել են պայթեցման աշխատանքներ։ Այդ աշխատանքներին մասնագիտ է եղել նաև վերջինս։ Նախագծով նախատեսում են իրականացնել նաև հենապատերի կառուցում ու քաղաքապահպանների կանխարգելման միջոցառումներ, ջրահեռացման համակարգի վերականգնում ու մայթերի կառուցում էլ կլինի։ Մեծածավալ այս շինարարության առաջացած խնդիրներն էլ փոքր չեն, որոնք էլ մեծ լուծումներ են պահանջում, դրանք ներկայացված նաև ոլորտի գլխավոր պատասխանատուին։ I'm going to go to the hospital.
Այսպիսով M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման մինչ պետական ճանապարհի շինարարությունն արագ տեմպերով առաջ է գնում, իսկ ծրագիրը նախատեսված է ավարտել 2020-ի հունվարին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Վանաձոր, Ալավերդի։